Pan Varchapet, zer zekuitsyun nshetsik, vor Hayastani Hanrapetutyune patrast e Azerbaijani Hanrapetutyan het skselu delimitatsiayi yev demarkatsiayi ashxatankneri. Bolorus giteng, vor ait ashxatankneri միջազգային պրակտիկայում բավականին երկար են տևել տարբեր երկրների նմանատիպ աշխատանքների ժամանակ։ Ունենք փորձագիտական գնահատական, թե ինչ տևողություն կունենա հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիա և դեմարկացիայի աշխատանքների ժամանակահատվածը և ունենք գործուն մեխանիզմներ երաշխավորելու, որ այդ ընթացքում Ադրբեջանի Հանրապետության կողմից սադրանքներ լինելու դեպքում կարող են գործուն մեխանիզմներ լինել կանխելու արճակատումները հայ-ադրբեջանական գոտում։ Շնորհակալություն։ Գիտեք, փորձագիտական գնահատական տալը շատ դժվար է, պրոցեսը պետք է սկսվի և հնդացը սկերևա, բայց որ դա 1-2 օրվա, 1-2 ամսվա գործ չէ, դա կնհայտ է, որովհետև կան բազմաթիվ նյուանսներ, որոնք պետք է ճշգրտվեն։ Իհարկե ես իմ զեկույցում ասացի, որ մենք հասկանում ենք նաև, որ Ադրբեջանը փորձում է ինչ-որ ձևով ռազմական լարվածության իրավիճակը պահել սահմանի երկայնքով, դեմարկացիայի գործընթացում Հայաստանի նկատմամբ թաքնված կամ անթաքույց տարածքային պահանջներ ներկայացնելու համար, և մենք մեր այս դիրքորոշումը կարծում եմ ընկալված է միջազգային հանրության կողմից, և մենք պետք է առաջ գնանք և պաշտպանելով մեր երկրի շահերը և սահմանները։ Ժամկետի առումով շատ դժվար է ասել, որտեվ օրինակ Հայաստանի և Վրաստանի միջև դեմարկացիան և Ադրբեջանի և Վրաստանի միջև դեմարկացիան միջև օրս չի ավարտվել, չնայած սկսվել է 96-97 թվականին։ Հա, բայց կարծում եմ այս պարագայում հաշվի առնելով հատուկ իրավիճակը և հատուկ հրատապությունը, երկու կողմերի մոտ էլ կա շահագրգռվություն, որ այս պարագայում մենք հնարավորինը շուտ անենք, այսինքն դա չտևի 20 տարի կամ 25 տարի, այլ տևի հնարավորինս կարճ։ Նաև սա պատճառը, որ մենք գտնում ենք, որ միջազգային փորձագետների ներգրավումը, ովքեր փորձ ունեն արդեն իրենց երկրներում դեմարկացիա և դելիմիտացիա իրականացրել են, բախվել են բազմաթիվ պրոբլեմների և հաղթահարել են այդ պրոբլեմները, կարող են մեզ օգնել, որպեսզի մենք արդեն պատրաստի բանաձևեր ունենանք, և ինչ այլոց ասեմ, որ կան շատ հետաքրքիր արդեն ձեռնարկներ, օրինակ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպությունում սահմանների դելիմիտացիա և դեմարկացիայի մեթոդոլոգիաների մասին, թե ինչ մեթոդներով կարելի է դա օգտագործել, բայց կոնկրետ գնահատական տալ ժամկետների չափազանց դժվար է, դեռ մինչև ապրիլի վերջ հստակ գիտենք, որ պետք է հանձնաժողովը ձևավորվի, մնացած հարցերին հանձնաժողովը ինքը երևի կպատասխանի։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, և երկրորդը դուք նշեցիք մակրոտնտեսական կայունության պահպանման կարևորագույն գործառույթը, որ իսկապես կարողացանք հետպատերազմյան շրջանում ապահովել, բայց մակրոտնտեսական կայունության համար բազմաթիվ պայմաններ են պետք, և կարծում եմ, որ դեռևս անելիքները շատ են, այս իմաստով հատկապես հանրային տարբեր շերտերի մոտ դժգոհությունները շատ են մեր միջին օղակի պաշտոնյաներից, աշխատանքների կատարման ընթացքին, քաղաքացիների դիմումների ընթացքի, քաղաքացիներին պարզաբանումներ չտալու, պատշաճ չվերաբերելու բազմաթիվ դեպքերով արձագանքներ կան, և մենք փորձում ենք օգնել։ Կարծում եմ, որ սա նաև ինստիտուցիոնալ լուծում պետք է ստանա, ավելի մարդակենտրոն քաղաքականություն վարելու, ավելի մարդկանց նկատմամբ հոգատար և ուշադրույր վերաբերմունքի առումով, նաև օրենքը միայն տարին չծառայեցնելու, նաև ոգուն ծառայեցնելու առումով, այսինքն ամեն ինչ չի, որ օրենքի տառով պետք է առաջնորդվել, հաճախ հանրարեցություն կա քաղաքացուն օգնելու համար, սոցիալապես ծանր վիճակում գտնվող ընտանիքին օգնելու համար, նաև օրենքի ոգով առաջնորդվելու, բայց այս խնդիրները ընթացակարգային և կառուցողական լուծելու համար մենք պետք է կարողանանք հստակ ձևակերպենք մեր մոտեցումը մեր կառավարման համակարգի ողջ այս հիերարխիային։ Ձեր կառավարության նկատմամբ ձեր կարծիքը այս հարցերի լուծման վերաբերյալ
մեր իշխանության նկատմամբ քաղաքացիների առավել տրամադրվածության, առավել հասկանալի լինելու իմաստով։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում, բայց տեսեք, երբ որ խոսում ենք օրենքի տարի մասին եւ ոգու մասին, իրականում մենք խոսում ենք օրենքի որակի մասին։ Որովհետեւ մենք այսօր ես ինքս էլ անձամբ բախվում եմ իրավիճակի, երբ որ ասենք օրինակ մարդիկ դիմում են ինձ կոնկրետ հարցով։ Ես տեսնում եմ, որ մարդկանց բարձրացած հարցը տրամաբանական է, եւ հանձնարարում եմ, որ լուծում ստանա այդ հարցը, այդ լուծումը հարցը լուծում չի ստանում, որովհետև օրենքում այլ բան է գրված։ Մենք այստեղ կանգնում ենք ընտրանքի առաջ, շրջանցել օրենքը, թե չշրջանցել օրենքը։ Եթե շրջանցում ենք օրենքը, ստացվում է, որ մենք չենք հետևում օրենքի գերակայության սկզբունքին։ Եթե չենք շրջանցում օրենքը, նշանակում է չենք օգնում քաղաքացուն։ Դրա համար մենք դեպքեր ա եղել, որ կոնկրետ առիթները հավաքագրելով հանդես ենք եկել օրենսդրական նախաձեռնություններով, բայց օրենսդրական նախաձեռնություն, այդ նոր օրենսդրական նախաձեռնության որակի հետ կապված էլ խնդիր կա։ Ես ոչ պոպուլյար բան կասեմ, բայց պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման առաջին քայլերից մեկը պետք է լինի այդ պետական ծառայության մեջ գտնվող մարդկանց աշխատավարձերի բարձրացումը։ Սա շատ ոչ պոպուլյար բան է, մարդիկ կասեն, այս աղքա, այս ինչերի մասին ես խոսում։ Որովհետև տեսեք, մենք չենք լսում ոչ մի անգամ, որ ասենք օրինակ բանը, ինչ ասեմ, ասենք քաղաքացի մտավ բանկ եւ իր գործին ընթացք չտվեցին, եւ այ գուցե օրինակը մի քիչ շատ կոպիտ է, շատ աբսուրդ է, որտեղ այնտեղ ֆինանսական շահերը այնուամենայնիվ ուրիշ տեղ կան, բայց որովհետև այնտեղ նախ մարդիկ աշխատավարձ են ստանում բարձր, պատշաճ որակ, դրա արդյունքում հնարավոր է լինում պատշաճ որակավորում ապահովել եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ես այդ խնդրը մի քանի անգամ ասել եմ, նախկինում պաշտոնյաները քաղաքացիների հետ աշխատելու ձև կար, հիմա մենք եկանք այդ ձևը վերացրեցինք, այս նոր ձևն էլ չի աշխատում, որովհետեւ օրենքում գրած է, մարդն էլ ասում է, ես օրենքը շրջանցեմ, է վաղ մի սոլ ինձ կանք ասեն ինչ է շրջանցը, դե արի բացատրու, որ ոգուն եմ հետևել, ոչ թե տարի, ոգուն հետևելու, տարին չհետևելու համար երբեմն դատը հասնում, ես ամբողջ խնդիրը։